Բոլորին ուզում եմ այսօր կիսվել մեր առողջության բաժնից, թե ես ինչ բիոհավելումներ և թեյեր եմ պատվիրում ինձ համար։ Նայեք, այստեղ կա համ իմ, համ երեխաներիս համար օմեգա, մագնի, այսպես պատվիրում եմ։ Սա մեր նիհարացնող շարքն է, բայց կուզեի ամենաշատը խոսեի այս երեք բիոհավելումները, որը որ ես ինքս եմ, ես երեք հատը խմում։ Երկաթն եմ խմում, դեռ մի քանի օր ա, որ երկաթը պատվիրել եմ ու խմում եմ, C վիտամինով։ Երկաթը պարտադիր, եթե ուզում ենք արդյունք ունենանք, պետք է խմենք C վիտամինով, նայեք, այսպիսի, ամեն մեկի մեջ 60 հատ ա, մի կուրսի համար ա նախատեսված։ Ամենաշատը կուզեի այսօր խոսեի Բրոնխե Ֆորտեի մասին։ Բրոնխե Ֆորտեն այն բիոհավելումն է, որը որ ինձ կանգնեցրեց ոտքի։ Ունեի շատ լուրջ առողջական խնդիրներ, շնչառությունս կտրվում էր, կոկորդս փակ, չէի կարողանում շնչեի ամբողջությամբ, ապարատներով էի շնչում, թե տանը, թե տանից դուրս գալուց, հիմնական դուրս էլ չէի գալի տանից, տանը ապարատներով էի շնչում։ Երբ որ խորհուրդ տվեցին, պատվիրեցի Բրոնխե Ֆորտեն, ընդամենը 3 կոճակ եմ խմել, այսպիսի, 3 հատ, ավել չեմ խմել։ Ու ամբողջ կոկորդս մաքրել է։ Արդեն 8 ամիս ա ոչ մի ձևի դեղորայք չեմ օգտագործում։ Էն վաղ շաբաթվա այս գլուխը բժիշկ էի գնում, թե այստեղ, թե Հայաստանում, շաբաթվա այն գլուխը ամեն օր բժիշկ էի գնում, ու ոչ մեկ չէին հասկանում, թե ինչն ա խնդիրը։ Բրոնխե Ֆորտեն խմելուց հետո օր ու կես եմ խմել, այդպես ասեմ, օր ու կես, 3 հատ խմելուց հետո ամբողջությամբ լավացել եմ։ Ապարատն էլ եմ մոռացել, դեղերն էլ եմ մոռացել ու իրան էլ չեմ շարունակել խմել։ Նայեք, այսպես մնացել ա, 60 հատից ընդամենը 3 հատ եմ խմել։ Հիմա հենց երեխաներս հազ, թեկուզ մի թեթև մրսածություն ունենում են, ես սա եմ տալիս։ Հələ բանը չի հասել սրան, որ խմենք, բայց իրոք եմ ասում, շատ առողջարար, շատ լավ, ինքը քիմիական ոչ մի բան չկա, կարող եք վստահ, առանց բժշկի թույլատրությամբ կարող ենք պատվիրել և խմել։ Ես ինքս այդպես եմ անում, մեր բոլոր բիոհավելումները պատվիրում եմ, ինչը որ բժիշկը նշանակում ա թեկուզ, ես պատվիրում եմ մեր ֆիրմայից։ Խորհրդակցելով մեր ֆիրմայի բժիշկների հետ, պատվիրում եմ ինչ որ կա։ Եթե ինչ որ հարցեր կլինեն, կխնդրեմ գրեք անձնական, ավելի մանրամասը կպատմեմ և կօգնեմ ձեռք բերել։